Սուրբ կղմեց հորոմեացու կորնթացիներին ուղղած առաջին նամակից։ Ովի Քրիստոս սեր ունի, նա պարտավոր է կատարել Քրիստոսի պատվիրանները։ Ով կարող է բացատրել Աստուծո սիրո միությունը։ Ով կարող է, ինչպես վայել է, արտահայտել նրա գեղեցկության վեհությունը։ Անճարելի է այն բարձունքը, որի վրա է բարձրացնում սերը։ Սերը մեզ միացնում է Աստուծո հետ։ Սերը ծածկում է մեղքերի բազմությունը։ Սերն ամեն բանի դիմանում է, ամեն ինչի համբերում։ Սիրո մեջ ստոր ոչինչ չկա, ոչինչ արհամարական։ Սերը թույլ չի տալիս բաժանում, սերը չի ըմբոստանում, սերն ամեն ինչ կատարում է համերաշխությամբ։ Աստուծո բոլոր ընտրյալները սիրո շնորհիվ հասան կատարելության։ Առանց սիրո Աստծուն հաճելի ոչինչ չկա։ Սիրով մեզ ընդունեց Տերը, հանուն մեր հանդեպ ունեցած սիրո, մեր Տեր Հիսուս Քրիստոս Աստուծո կամքով իր արյունը տվեց մեզ համար, և մարմինը մեր մարմնի համար, և հոգին մեր հոգու համար։ Տեսնում եք, սիրելիներ, թե որքան վեհ ու հրաշալի է սերը, և անարտահայտելի նրա կատարելությունը։ Ով կարող է այն ունենալ, եթե Աստված նրան չարժանացնի։ Ուստի խնդրենք նրան և աղերսենք նրա գթությունը, որպեսզի ապրենք սիրո մեջ անբծորեն առանց մարդկային հակումների։ Մարդկային բոլոր սերունդները Ադամից սկսած մինչև օրս անցան գնացին, սակայն Աստուծո շնորհով սիրո մեջ կատարյալները գտնվում են բարեպաշտների վայրում։ Նրանք կհայտնվեն Քրիստոսի արքայության գալստյամբ, քանզի գրված է. «Որոշ ժամանակով մտեք ձեր անձավները, մինչև որ անցնի իմ բարկությունն ու ցասումը, և կհիշեմ բարի օրվա մասին, և ձեզ հարություն կտամ ձեր գերեզմաններից»։ Երանի մեզ, սիրելիներ, եթե տիրոջ պատվիրանները կատարենք սիրո միաբանությամբ, որպեսզի սիրո միջոցով թողություն լինի մեր մեղքերին, քանզի գրված է. «Երանի նրանց, ում անօրենությունները ներվեցին և մեղքերը ծածկվեցին»։ Երանելի է այն մարդը, ում Տերը մեղքեր չի վերագրում և որի բերանում նենգություն չկա։ Այս երանությունը վերաբերում է նրանց, ովքեր Աստծո ընտրյալներն են դարձել մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, նրան փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Արդ հակառակորդների ինչ-որ զրպարտությունների պատճառով մեր ունեցած բոլոր մեղանչումների համար մենք պարտավոր ենք ներում խնդրել։ Եվ նրանք ևս, ովքեր երկպարակության ու խրովության առաջնորդներ եղան, պետք է նկատի ունենան ընդհանուր հույսը։ Քանզի երկյուղով ու սիրով կենցաղավարողները գերադասում են, որ իրենք ընկնեն տարապանքների մեջ, քան թե իրենց մերձավորները։ Գերադասում են դատապարտությունն ընդունել իրենց, քան թե մեզ ավանդված բարի և արդար համերաշխության վրա։ Քանզի մարդու համար ավելի լավ է խոստովանել իր մեղքերը, քան թե խստացնել իր սիրտը, ինչպես որ խստացավ Աստուծո ծառա Մովսեսի դեմ ըմբոստացածների սիրտը։ Նրանց դատաստանը տեղի ունեցավ ի տեսամենքի, քանզի նրանք ողջ իջան դժողք և մաղը նրանց հովիվն է։ Փարավոնը, նրա զորքը, եգիպտական բոլոր իշխանները, նրանց կարքերն ու հեծյալները ուրիշ պատճառով չընկղմվեցին կարմիր ծովում ու կորան, այլ որովհետև խստացան նրանց անխոհեմ սրտերը այնքան նշաններից ու հրաշքներից հետո, որոնք Եգիպտոսում կատարել էր Աստուծո ծառա Մովսեսը։ Եղբայրներ, ամենակալ Տերը ոչ մի բանի կարիք չունի, ոչ մեկից ոչինչ չի պահանջում, բացի իրեն խոստովանելուց։ Քանզի ասել է ընտրյալ Դավիթը, «Կխոստովանեմ տիրոջը, և այդ նրան առավել հաճելի կլինի, քան պարարտ զվարակը, որն ունի եղջյուրներ ու կճղակներ, թող տեսնեն աղքատները և ուրախանան»։ Եվ դարձյալ ասում է,
Աստուն գողության պատարակ մատուցիր և բարձրյալին վճարիր քո ուխտերը։ Կանչիր ինձ քո նեղության օրերին և կփրկեմ քեզ, և դու կփառավորես ինձ, քանզի Աստուն ընդունելի պատարակը փշրված հոգին է։ Դուք գիտեք, սիրելիներ, և լավ գիտեք Սուրբ գիրքը և խորամուխ եք եղել Աստուծո խոսքերի մեջ։ Արդ, ձեզ հիշեցնելու համար ենք այս ամենը գրում։ Երբ Մովսեսը բարձրացավ լեռը և 40 օր ու 40 գիշեր անցկացրեց ծոմապահության ու խոնարհության մեջ, Աստված նրան ասաց. «Մովսես, Մովսես, շտապիչիր այստեղից, քանզի անօրինացավ քո ժողովուրդը, որին դու հանեցիր Եգիպտոսից. Նրանք շատ շուտ խոտորվեցին այն ուղուց, որ ես նրանց պատվիրեցի, և իրենց համար կուրքեր կերտեցին»։ Եվ Տերը նրան ասաց. «Ես քեզ հետ խոսեցի մեկ և երկու անգամ ասելով, ես տեսա այս ժողովրդին, և ահա նա խստապարանոցը. Թույլ տուր ինձ ոչնչացնել նրանց, և կբնաջնջեմ նրանց անունը երկնքի տակից, իսկ քեզ սրանից առավել մեծ ու զարմանահրաշ ազգ կդարձնեմ»։ Եվ Մովսեսն ասաց. «Ոչ, Տեր, ներիր այս ժողովրդի մեղքերը, կամ ինձ նույնպես ջնջիր կենաց գրքից»։ Ով հզոր սեր, ով անգերազանցելի կատարելություն, ծարան համարձակորեն խոսում է տիրոջ հետ, թողություն է խնդրում ժողովրդի մեղքերի համար և կամ պահանջում է իրեն նույնպես բնաջնջել նրանց հետ։ Արդ, ձեզանից ով է ազնվական, ով է գթասիրտ, ով է սիրով արլեցուն, թող նա ասի, եթե իմ պատճառով է խորովությունը, վեճն ու հերձվածը, ես կհեռանամ ու կգնամ այնտեղ, ուր դուք կամենաք, և կկատարեմ ժողովրդի հրամանները, միայն թե Քրիստոսի հոտը խաղաղության մեջ լինի կարգված երեցների հետ։ Նա, ով այս կերպ կվարվի, մեծ փառք կունենայի Քրիստոս, և ամենտեղ կընդունեն նրան, քանզի տիրոջն է երկիրը և նրա լիությունը։ Այդպես արել են ու կանեն բոլոր նրանք, ովքեր աստվածային գովելի կյանք են վարում։ Օրինակներ բերենք նաև հեթանոսներից։ Շատ թագավորներ ու իշխաններ մախտարաժամի օրերին պատգամախոսի ներշնչումով իրենց անձը մահվան են մատնել, որպեսզի իրենց արյամբ փրկեն քաղաքացիներին։ Շատերը հեռացել են իրենց քաղաքներից, որպեսզի վերջ տրվի խրովությանը, և նաև մեզանից շատերին գիտենք, ովքեր իրենց հանձնել են կապանքների ուրիշներին փրկելու համար։ Շատերն իրենց անձը տվել են ստրկության և իրենց գինը ստանալով կերակրել են այլոց։ Շատ կանայք զորացած Աստուծո շնորհով բազում քաջագործություններ են կատարել։ Երանելի Հուդիթը քաղաքի պաշարման ժամանակ ավակներից թույլտվություն խնդրեց գնալու այլ ազգիների բանակատեղին։ Այսպիսով նա գնաց, իրեն վտանգի ենթարկելով իր հայրենիքի և պաշարված ժողովրդի հանդեպ ունեցած սիրուց, և Տերը Հողոփեռնեսին մատնեց կնոջ ձեռքը։ Իր անձը ոչ պակաս վտանգի ենթարկեց նաև հավատի մեջ կատարյալ ես Տերը, սպառնացող կործանումից Իսրայելի 12 ցեղերին փրկելու համար։ Պահեցողությամբ և խոնարհությամբ նա աղաչեց ամենատես տիրոջը, հավիտյանների Աստծուն, ով տեսնելով նրա հոգու խոնարհությունը, ազատեց ժողովրդին, հանուն որի նա իրեն վտանգի էր ենթարկել։ Արդ, և մենք աղոթենք նրանց համար, ովքեր գտնվում են մեղքի մեջ, որպեսզի նրանց հեզություն և խոնարհություն շնորվի, որպեսզի նրանք հնազանդվեն ոչ թե մեզ, այլ Աստուծո կամքին։ Քանզի այդպիսով գտությամբ առատ, արգասավոր և կատարյալ կլինի նրանց հիշատակը Աստուծո և սուրբերի առջև։ Ընդունենք հանդիմանությունը, որի համար ոչ ոք իրավունք չունի դժգոհելու, սիրելիներ։ Միմյանց տված փոխադարձ հորդորները լավ են և միանգամայն օգտակար, քանզի դրանք մեզ միացնում են Աստուծո կամքին։
Քանզի այսպես է ասում Սուրբ խոսքը. Խրատելով խրատեց ինձ Տերը, սակայն մահվան չմատնեց. Ում որ սիրում է Տերը, նրան հանդիմանում է. Նա տանջում է ամեն մի որդու, ում ընդունում է. Արդարը թող խրատի ինձ և քննի, ասում է, սակայն մեղավորների յուղը թող չոծի իմ գլուխը, և դարձյալ ասում է. Երանի այն մարդուն, ում Տերը խրատեց, և ամենակալի խրատներից երես մի դարձրու, քանզի նա վիշտ է պատճառում, և ապա դարձյալ հաստատում, հարվածում է, և նրա ձեռքերը բժշկում են. Վեց անգամ կփրկի քեզ դժվարություններից, և յոթերորդ անգամ չարիքը քեզ չի դիպչի. Սովի ժամանակ կփրկի քեզ մահվանից, պատերազմի ժամանակ սրի ձեռքից կազատի, լեզվի խարազանից կպաշտպանի քեզ, և մի երկնչիր գալիք չարիքներից. Դու կծիծաղես անիրավների և անորենների վրա, ու չես վախենա, քանզի նա վայրի գազաններին կխաղաղեցնի քո առաջ. Ապա կիմանաս, որ քո տունը խաղաղություն է վայելելու և քո վրանում պակասություն չի լինելու։ Նաև կիմանաս, որ բազում է լինելու քո սերունդը և քո որդիները դաշտի խոտաբույսերի պես, և գերեզման կիչնես, ինչպես ժամանակին հնձված հասուն ծորեն կամ ինչպես կալում ժամանակին դիզված խուրձ։ Տեսնում եք, սիրելիներ, որ տիրոջ կողմից խրատվածներն իր պաշտպանության տակ են, քանզի իբրև բարի հայր նա խրատում է մեզ, որպեսզի մենք իր սուրբ խրատներով զգանք իր ողորմածությունը։ Արդ, դուք, որ խրովության սկիզբն եք դրել, հնազանդվեցեք երեցներին և ապաշխարության խրատ ընդունեցեք, խոնարեցնելով ձեր սրտերի ծնկները։ Սովորեցեք հնազանդվել, մի կողմ թողնելով լեզվի սնապարծ ու բարձրամիտ ինքնահավանությունը, որովհետև ձեզ համար ավելի լավ է Քրիստոսի հոտի մեջ փոքր ու հարգված լինել, քան թե չափազանց բարձր երևալով զրկվել նրա հույսից։ Քանզի այսպես է ասում ամենակատարյալ իմաստությունը. Ահա ես իմ հոգու պատգամը կհեղեմ ձեզ վրա և կուսուցանեմ ձեզ իմ խոսքը, որովհետև ես կանչում էի և դուք չլսեցիք, ես երկարացնում էի խոսքերը, և դուք ուշադրություն չդարձրիք, այլ մերժեցիք իմ խորհուրդները և չանսացիք իմ խրատներին։ Ուստի և ես կծիծաղեմ ձեր կորոստյան վրա և կծնծամ, երբ ձեր կործանումը վրա հասնի, և երբ ձեզ վրա գա հանկարծահաս շփոթությունը, իսկ կործանումը կհայտնվի փոթորկի նման, կամ երբ ձեզ վրա թափվեն ողբն ու սարսափը, այն ժամանակ կկանչեք ինձ, բայց ես չեմ լսելու ձեզ, չարերն ինձ փնտրելու են, բայց չեն գտնելու, քանզի նրանք ատեցին իմաստությունը և չընդունեցին տիրոջ երկյուղն ու չկամեցան անսալիմ խորհուրդներին, այլ ծաղրում էին իմ հորդորները։ Ուստի և նրանք ճաշակելու են իրենց ճանապարհների պտուղները և հագենալու են իրենց անպատվությամբ։ Մանուկների հանդեպ կատարած անարդարությունների համար նրանք պիտի սպանվեն, և նրանց անհոգությունը պիտի կործանի իրենց, բայց ինձ լսող նապահով կբնակվի, և ամեն չարիքի նկատմամբ նա հանգիստ ու անվախ կլինի։ Արդ, հնազանդ լինենք նրա ամենասուրբ և փառավորյալ անվանը, խուսափելով իմաստության միջոցով անհնազանդներին կանխագուշակված սպառնալիքներից, որպեսզի մեր վրանն ապահով խփենք նրա մեծափառության ամենասուրբ անվան վրա։ Ընդունեցեք մեր խորհուրդները, և դուք չեք զղջա, քանզի կենդանի է Աստված, և կենդանի է մեր Տեր Հիսուս Քրիստոս, և Սուրբ Հոգին, և ընտրյալների այն հավատն ու հույսը, թե Աստուծո տված պատվիրանները և հրամանները ջանադիր հեզությամբ ու հաստատակամորեն կատարող մարդը պիտի ընդգրկվի և համարվի Հիսուս Քրիստոսով փրկվածների թվի մեջ, որի համար նրան վայել է փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Եթե իր ասածին, որ տրվեց մեր միջոցով, ոմանք անհնազանդ լինեն,
ապա թող լավ իմանան, որ սխալ են գործում և իրենց անձը ենթարկում ոչ փոքր վտանգի։ Իսկ մենք անմեղ կլինենք այդ մեղքերից և անխոնջ կերպով կաղոթենք, պաղատելով ու աղաչելով, որպեսզի ամենքի արարիչը իր ընտրյալների մեջ ընդգրկվածների թիվն ամբողջ աշխարհում հաստատում պահի իր սիրելի որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ում միջոցով նա մեզ կոչեց խավարից դեպի լույս, անգիտությունից դեպի իր փառավորյալ անվան գիտությունը, որպեսզի ապավինենք համայն աշխարհը ստեղծած քո անվանը, բացելով մեր սրտի աչքերը, որպեսզի միայն քեզ ճանաչենք որպես բարձրյալը երկնքի բարձրության մեջ, սուրբ սուրբերի մեջ բնակվող, գորոզների ամբարտավանությունը ստորացնող, հեթանոսների խորհուրդները ոչնչացնող, ցածրերին բարձրացնող և բարձրերին ցածրացնող, դու հարստացնող և աղքատացնող, մերցնող և կյանք պարգևող, միակ բարեգործը հոգիների և Աստված բոլոր մարմինների, դու որ տեսնում ես անդունդները, հսկում մարդկանց գործերը, օգնում վտանգի մեջ եղողներին, փրկում հուսահատներին, դու որ արարիչն ես և հսկիչ է բոլոր հոգիների, որ բազմացնում ես ազգերին երկրի վրա և բոլորի միջից ընտրում քեզ սիրողներին քո սիրելի որդի Հիսուս Քրիստոսի միջոցով, ում միջոցով մեզ կրթեցիր, սրբացրիր և պատվի արժանացրիր։ Խնդրում ենք քեզով, Տեր, եղիր մեր օգնականն ու խնամակալը, փրկիր մեզանից նրանց, ովքեր վշտի մեջ են, բարձրացրու ընկածներին, հայտնվիր կարիքավորներին, բժշկիր հիվանդներին, վերադարձրու քո ժողովրդի մոլորյալներին, ազատիր մեր բանտարկյալներին, զորացրու տկարներին, քաջալերիր վհատվածներին, թող քեզ ճանաչեն բոլոր ազգերը, թե դու ես միակ Աստված և Հիսուս Քրիստոս քո որդինը, և մենք քո ժողովուրդն ենք և քո արոտի ոչխարները։ Քանզի դու քո գործերով հայտնի դարձրիր աշխարհի հավերժական կարգը, դու Տեր ստեղծեցիր աշխարհը, դու հավատարիմ ես բոլոր սերունդների ընթացքում, արդար քո դատաստանների մեջ, զարմանահրաշ քո զորությամբ և մեծափառությամբ, իմաստուն կառուցելիս և ողջամիտ եղածները հաստատելիս, բարի երևացողների մեջ և օգտակար քեզ ապավինողների հանդեպ, ողորմած և կթասեր, թող մեզ մեր անօրենություններն ու անարդարությունները, հանցանքներն ու զանցանքները, մի հաշվիր քո ծարաների և աղախինների բոլոր մեղքերը, այլ մաքրիր մեզ քո ճշմարտության մաքրությամբ և ուղիր մեր քայլերը, որպեսզի ընթանանք սրտի մաքրությամբ և քո առաջ և մեր իշխանների առաջ կատարենք այն, ինչը բարի է և հաճելի։ Այո, Տեր, փայլեցրու քո երեսը մեզ վրա խաղաղության մեջ բարի գործերի համար, որպեսզի մենք ծածկվենք քո հզոր ձեռքով և քո բարձրյալ բազկով փրկվենք ամենայն մեղքից, և փրկիր մեզ հանիրավի մեզ ատողներից, տուր մեզ և ամբողջ երկիրը բնակեցնողներին համերաշխություն և խաղաղություն, ինչպես տվել ես մեր հայրերին, որոնք մաքրությամբ քեզ են դիմել հավատով և ճշմարտությամբ, հնազանդ լինելով քո ամենազոր ու ամենասուրբ անվանը, ինչպես նաև երկրի վրա մեր իշխաններին ու առաջնորդներին։ Դու ով, Տեր, թագավորական իշխանությունը նրանց ես տվել քո մեծասքանչ և անպատմելի զորությամբ, որպեսզի իմանանք քո կողմից նրանց տրված փառքն ու պատիվը նրանց հնազանդվելու համար, երբեք չհակարակվելով քո կամքին։ Տուր նրանց, Տեր, առողջություն, խաղաղություն, համերաշխություն, կայունություն, որպեսզի նրանք կարողանան քո կողմից իրենց տրված իշխանությունը անարգել վարել։ Քանզի դու երկնային Տեր, հավիտյանների թագավոր, որ երկրի վրա եղած մարդկանց որդիներին տվել ես փառք, պատիվ և իշխանություն, դու Տեր, ուղիր նրանց խորհուրդները դեպի այն ամենը, ինչը քո առաջ բարի է և հաճելի, որպեսզի
խաղաղության մեջ, բարեպաշտությամբ և հեզությամբ գործադրեն այն իշխանությունը, որին դու նրանց ողորմածաբար արժանացրել ես։ Միայն դու կարող ես այս ամենը և այլ բարիքներ գործել մեզ համար։ Քեզ ենք խոստովանում մեր քաղաքապետի ու մեր հոգիների պահապան Հիսուս Քրիստոսի միջոցով։ Քեզ փառք և պատիվ այժմ և սերնդես սերունդ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Եղբայրներ, իսկ մեր կրոնին վերաբերող հարցերի, ինչպես նաև առաքինի, բարեպաշտ և արդարամիտ կյանք վարել ցանկացողների համար, ամենապիտանի բաների մասին մենք բավական գրեցինք ձեզ։ Քանզի շոշափեցինք բոլոր կետերը, որ վերաբերում են հավատին, զղջմանը, անարած սիրուն, ժշկալությանը, խելամտությանն ու ամբերությանը, մենք ձեզ հիշեցրել ենք, որ պետք է հաճելի լինել ամենակալ Աստծուն արդարությամբ, ճշմարտությամբ և մեծահոգությամբ, անհիշաչար կերպով, ջանադիր խոնարությամբ համերաշխ լինել սիրո և խաղաղության մեջ, ինչպես և մեր վերոհիշյալ հայրերը, որոնք իրենց խոնարությամբ հաճելի եղան Հայր Աստծուն և Արարչին և բոլոր մարդկանց ստեղծողին։ Այս ամենը ձեզ հիշեցրինք այսպիսի հաճույքով, քանզի լավ գիտենք, որ գրում ենք հավատացյալ և երևելի այրերի, ովքեր խորամուխ են եղել Աստծո ուսման խոսքերի մեջ։ Ուրեմն, արդար է, որ այսպիսի և այսքան օրինակներ բերելուց հետո մեր պարանոցը խոնարեցնենք և գրավենք հնազանդության տեղը, որպեսզի վերջ տալով սին խռովությանը, առանց որևէ արատի հանգենք ճշմարտության մեր առջև կանգնած նպատակին։ Քանզի մեզ ուրախություն և ցնծություն կպատճառեք, եթե Սուրբ Հոգու միջոցով մեր կողմից գրվածներին դուք հնազանդվեք և վերջ տաք ձեր նախանձի անընդունելի զայրույթին այն խնդրանքի համաձայն, որ հայտնել ենք այս թղթում հանուն խաղաղության և համերաշխության։ Մենք ուղարկել ենք հավատացյալ և ողջամիտ այրերի, որոնք մեզ մոտ երիտասարդ տարիքից մինչև ծերություն ապրել են ամբիծ կյանքով, որոնք և վկաներ կլինեն մեր և ձեր միջև։ Իսկ այդ արեցինք, որպեսզի իմանաք, որ մեր ամբողջ հոգսը եղել և մնում է այն, որ ձեզ մոտ շուտով խաղաղություն հաստատվի։ Ուրեմն ամենատես Աստված և հոգիների Տիրակալը և բոլոր մարմինների Տերը, ով ընտրեց Հիսուս Քրիստոսին և նրա միջոցով մեզ սեփական ժողովուրդ դարձրեց, թող իր մեծափառ և Սուրբ անունը կանչող հոգիներին շնորհի հավատ, երկյուղ, խաղաղություն, համբերություն, ներողամտություն, ժշկալություն, սրբություն և ողջախոհություն իր անվան հաճության համար մեր քահանայապետ ու պահապան Հիսուս Քրիստոսի միջոցով, որով նրան փառք, մեծություն, իշխանություն և պատիվ այժմ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Իսկ մեր կողմից ուղարկված Կլաուդիոս Եփեբոսին և Վաղերիոս Բիտոնին, Պորտունատոսի հետ իսկույն ետ ուղարկեք մեզ մոտ խաղաղությամբ և ցնծությամբ, որպեսզի նրանք շուտապույտ մեզ հաղորդեն փափագելի և ցանկալի խաղաղության և համերաշխության մասին, որպեսզի մենք ևս շուտով կարողանանք ուրախանալ ձեր գործերի բարեկարգությամբ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը թող լինի ձեզ և բոլոր նրանց հետ, ովքեր ամենուրեք նրա միջոցով կոչված են Աստծոց և ում միջոցով նրան փառք, պատիվ, իշխանություն և մեծություն, հավերժական աթոռ, հավիտյանս հավիտենից։ Ամեն։